Նախարար խնդրում ձանը տրվում է Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին։ Շնորհակալություն։ Հարգելի նախագահო, հանձնաժողովի հարգելի անդամներ, գործընկերներ, Հայաստանի Հանրապետության շուրջ ստեղծված ամូតանգային իրավիճակով պայմանավորված 2023 թվականը բանակային բարձ տարի եր պաշտպանության նախարարության եւ ողջ զինված ուժերի համար՝ Տարվա ընթացքում ձորքերը հիմնականում գտնվել են մարտական տարբեր պատրաստական աշտաններում իսկ կառավարման մարմիններն աշխատել են ուժեղացված աշխատանքային ռեժիմով մայիս եւ սեպտեմբեր ամիսներին անվտանգային իրավիճակի սրման հետ կապված պայմանավորված զինված ուժերը ելել են պատրաստականության կրկին տարբեր աշջանների մարտական հերթապահությունը եւ դրան զուգահեռ մարտական բարձր պատրաստականությամբ պայմաններում ծառայությունը իրականացվել է զինված ուժերի կարողությունների վերականգնման վերակազմավորման եւ համալրման գործընթացներին զուգահեռ որոնց գալի մասն իրականացվել է ඛաղված դաս, դասերի Հաշֆարմամ եւ միջազգային ճապորոշիչների գիրարմուն Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության կողմից իրականացվող պետական բյուջեի ղործառնական դասակարգման թվում 5 ծրագրերով 2023 թվականի համար հաստատված նախահաշիվներով տարեսկզբին հատկացվել է 517.28 միլիարդ դրամ ֆինանսական միջոցներ, որը տարվա ընթացքում ավելացել է 9.19 միլիարդ դրամով եւ կազմել 526.47 միլիարդ դրամ։ Ճշտված նախահաշիվների շրջանակներուն կատարողականը կազմել է 525.81 միլիարդ դրամ կամ 99.8%։ Կառավարության 2021-ից 2026 թվականների գործունեության ծրագրի կատարումն ապահովող միջոցառումների Պաշտպանության նախարարության բյուջեի ցանկը կազմված է 14 նպատակից, որոնում ներառում են 37 միջոցառումներ, որոնք հիմնականում կատարվել են նախատեսված ծավալներով եւ ժամկետներով։ Մասնավորապես 2023 թվականի ընթացքում իրականացվել են Պաշտպանության նախարարության եւ զինվաճառուժերի գխաոշտաբի կառուցվածքային ստորաբաժանումների հաստիկային կառուցվածքների փոփոխությունների իրականացման, գործառույթների հստակեցման եւ ղեկավարն աշխատանքները։ Իմ կնդունելով 2022 թվականի հուլիսին Պաշտպանության մասին ՀՀ օրենքում կատարված փոփոխությունները, ՀԿառավարության 19.10.2023 19, թվականի թիվ 1825 L և թիվ 1820 L որոշումներով հաստատվել են ՀՀ Պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր штабиի կառուանադրություններն ու, ու կառուցվածքը, որոնց շրջանակներում հստակեցվել են Պաշտպանության նախարարության և զինված ուժերի գլխավոր ու штабиի Կառուսվաշկային ստորաբաժանումների գործառույթներն ու կառուսվաշկները, կառուսվաշկային ստորաբաժանումների կառնադրությունների եւ կառուսվաշկների հաստատումը շարունակվում է ընթացքի մեջ։ Կառավարության 2023 թվականի հոկտեմբերի 19-ի համար 1820-լ եւ համար 1825-լ որոշումներով հաստատվել են Պաշտպանության նախարարության եւ զինվաճույճերի գշե կառնադրությունները, որոնք ուժի մեջ են մտել 2023 թվականի դեկտեմբերի 1-ից։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ, եմ, եմ այսքանով մեր բաց մասը ավարտենք, քանի որ ինֆորմացիան դառնում է արդեն հույժ կախնի, քննում եմ շարունակությունը փակ ռեժիմով։ Ըս մեր աշխատակարգի հարգելի գործընկերներ, մենք ունենք հարցեր տալու հնարավորություն եւ ելույթներով հանդես գալու հնարավորություն։ Ես առաջարկում եմ